Ողջույն սիրելիներս։ Այսօր ուզում եմ այս թեման շոշափենք, քանի որ շատերը չգիտեն, թե ինչպես է լուսինը ազդում մեզ վրա։ Կփորձեմ այն հակիրճ ներկայացնել ձեզ։ Ինչու՞ չեք կարող երկար նայել լուսնին։ Գիշերային այս աստղի զարմանալի գեղեցկությունը կարող է կախարդել ցանկացած մարդու։ Այնուամենայնիվ, եթե շատ երկար նայեք լուսնին, դա հղի է տհաճ հետևանքներով։ Գիշերային զբոսանքների սիրահարները սիրում են քայլել լուսնի տակ և հիանալ լուսնով։ Ինչպես է լուսինը ազդում մարդու վրա։ Նախքան իմանալը, թե ինչու չեք կարող երկար նայել լուսնին, դուք պետք է հասկանաք, թե ինչպես է գիշերային աստղը ազդում մարդու վրա, կախված իր փուլերից։ Նոր լուսինը լուսնի վերածնունն է։ Երիտասարդ լուսնային կիսալուսնի ազդեցությունը առաջին հերթին ազդում է մարդու մարմնի վրա։ Այս ժամանակահատվածում մարդն ավելի դյուրագրգիր, ագրեսիվ ու անտարբեր է դառնում։ Սրտանոթային հիվանդություններով տառապող մարդիկ հաճախ ցավ են զգում սրտի շրջանում։ Այս փուլը չափազանց անբարենպաստ է ազդում մարդու մարմնի վրա։ Հետևաբար, այս ժամանակահատվածում անցանկալի է լուսնին նայել կամ բաց երկնքի տակ չափազանց երկար մնալը։ Աճի փուլն ամենաանվտանգն է մարդկանց համար։ Այս ժամանակ գիշերային լուսատուն էներգիա է ստանում և նրա էներգիան մեծանում է, ինչի շնորհիվ բոլոր կենդանի օրգանները ակտիվանում են։ Այս ժամանակահատվածում մարդկանց արտադրողականությունը բարձրանում է, նրանց տրամադրությունը բարելավվում է և ցանկացած խնդիր զարմանալիորեն հեշտությամբ լուծվում։ Նայելով աճող լուսնի, դուք կարող եք լիցքավորվել լուսնային էներգիայով և վերականգնել կենսունակությունը, որը կարող էր կորած լինել նվազման փուլում։ Նվազման փուլում գիշերային լուսատուն ամեն օր էներգետիկորեն թուլանում է։ Մարդն այս պահին չի կարողանում ակտիվ լինել և արագ հոգնում է նույն սովորական բաներից։ Պետք չէ շատ ժամանակ անցկացնել դրսում և երկար նայել նվազող լուսնին։ Նույնիսկ եթե այս տեսարանը ձեզ գեղեցիկ է թվում, այս փուլի ազդեցությունը կարող է անբարենպաստ լինել ձեր էներգետիկ դաշտի համար։ Լիալուսինը համարվում է ամենավտանգավոր փուլը։ Էզոտերիկները կարծում են, որ այս պահին չափազանց շատ են առեղծվածային երևույթները, որոնք սպառնում են մարդու կյանքին։ Իսկ մենք աստղաբաններս ասում ենք, որ հենց այս ժամանակահատվածում լուսինը ծանր էներգիա է ունենում, և նրա ազդեցությունը կարող է բացասաբար ազդել ինչպես մեր մարմնի, այնպես էլ կյանքի բոլոր ոլորտների վրա։ Լիալուսնի ժամանակ մարդը շատ ավելի հավանական է բախվելու անախորժությունների, ներքին անհարմարությունների, դառնալու ագրեսիվ, և նա կարող է ոչնչից կոնֆլիկտներ սարքել։ Անհնար է խուսափել լիալուսնի ազդեցությունից, սակայն ապահով լինելու համար աշխատեք այս ընթացքում երկար չնայել լուսնին։ Եվ իհարկե, ինչու է վտանգավոր լուսնին նայելը։ Այժմ, երբ դուք իմացաք փուլերի ազդեցության մասին մեր և մեր կյանքի վրա, կարող եք իմանալ, թե որն է լուսնի լույսի վտանգը և ինչու չպետք է նայել լուսնին։ Դիտարկումները ցույց են տվել, որ լուսնին նայելու սիրահարներն ավելի հաճախ են տառապում քնքոտությամբ։ Այս երևույթը կայանում է նրանում, որ մարդը երազում անգիտակցաբար քայլում է։ Լուսնոտ, ինչպես որ մենք ենք սիրում ասել։ Մարդիկ, ովքեր սիրում են երկար նայել լուսնին, հաճախ տառապում են հոգեկան խանգարումներից։ Նման հիվանդություններից պաշտպանվելու համար ավելի լավ է հրաժարվել այդ սոբից։ Արդեն ապացուցված է, որ լուսնի լույսը բացասաբար է անդրադառնում մաշկի առողջության և արտաքին տեսքի վրա։ Նրանք, ովքեր սիրում են նայել լուսնին, հաճախ են ցաներ, բզուկներ և վաղ կնճիռներ ունենում։ Այսպիսով, գիշերային լուսատուն ձեզնից խլում է ոչ միայն առողջությունը, այլ նաև գեղեցկությունը։ Սնահավատ մարդիկ պնդում են, որ լուսնի երկար դիտարկումը կարող է շատ անախորժություններ բերել մարդու կյանք։ Առաջին հերթին դա վերաբերվում է լիալուսնին, որի հետ կապված են բազմաթիվ ժողովրդական նշաններ և սնահավատություններ։ Հին ժամանակներում մարդիկ ասում են, եթե երկար նայես լուսնին, կարող ես խելագարվել։ Իրականում լուսինն այդքան էլ վտանգավոր չէ, որքան կարող է թվալ։ Հին ժամանակներից մարդիկ սովորել են օգտագործել լուսնային էներգիան իրենց շահի համար և դրա օգնությամբ կյանքի կոչել այն, ինչ ցանկանում են։ Այսպիսով, դուք ինքներդ որոշեք, կարող եք երկար նայել լուսնին, թե իհարկե ոչ։